վճռեց առնալ էջ 246 շատ խորունկ է իմաստություն Աստծո պետք է Շրջադարձային պահեր, եվ որ փոփոխվել է մեր ընկալումը, փոխվել է մեր մտածելակերպը,
փոխվել է մեր մարմինը, որ հասունացում են ասում, փոխվել է մեր դիրքը, մեր ընկալումները, ամեն մեկս այս փուրերով անցել է։ Եվ ճիշտ այսպես հայ եկեղեցու պատարակը նույնպես ունի այսպես շրջադարձային կետ, աղոթում են, երգում են, եւ մի պահ քահանա սկիհը վերցնելով, որի մեջ գինի է լցված, նրա վրա պղնձե փոքրիկ այսպես աման է դրված, մաղզմա ենք ասում, դրա վրա նշխարը, շուրը գալիս դեպի ժողովուրդը, շուր գալուց այդ սկիհով օրհնում է ժողովուրդը ամենքին, ովքեր եկեղեցում են, եւ շատ տարօրինակ խոսք է ասում, ասում է օրհնյալ է տիրոջ անունով եկողը։ Կարծես թե սովորական խոսքեր են, իրոք տիրոջ անունով բոլոր եկողներն էլ օրհնյալ են, բայց այստեղ խոսքը լրիվ ուրիշ մի բանի մասին է։ Եկեղեցին այսօր այս կիրակի մի միտքն է բերում Աստծո այդ խոսքը, ուզում եմ այդ խոսքը իրար հետ կարդանք, շատ կարևոր մի խոսք է։ Մեր կյանքի այդպես շատ կարևոր փոփոխություններից մեկն էլ մեր անձնական կյանքի փոփոխությունն է։ Մենք երբեմն ամենամեծ փոփոխությունն եղել է, երբ որ մենք ծնվել ենք, մենք սկսել ենք օդ շնչել, այսպես ասած այդ արտակարգ վիճակից, շատ լավ վիճակից մամայի փորից դուրս ենք եկել, բայց առաջի գործը, որ մենք պետք է անենք, ինքնուրույն շնչելն էր։ Եվ գիտեք, երբեմն չեն կարում երեխեքը շնչեն, բժիշկները օգնում են, խփում են թոքերին և բացվում է։ Հետո դեց սկսեցինք տարբեր փուլեր ապրել, և այս փուլերը ոմանք հանգիստ էին տանում, ոմանք բարդ և դժվար, բայց հետաքրքիրը ուրիշ բան էր, որ մեզնից ամեն մեկի կյանքում եղավ մի օր, երբ մի մասի ծնողները, մի մասը ինքնուրույն գնացին եկեղեցի և մկրտվեցին։ Երբ որ մենք մկրտվում ենք Սուրբ Երրորդության անունով, Հանունհոր, Եվորդվո և Հոգվուն Սրբո, ամեն։ Եվ այս Սուրբ Երրորդության անունով մենք ուխտի մեջ ենք մտնում Աստծո ուղարկած միածին Որդու հետ։ Մարդիկ կա, որ փոքր ժամանակ չեն մկրտվել, որովհետև ծնողները անհավատ են եղել, կամ էլ վախեցել են, կամ էլ անհարմար են զգացել մկրտելու, տարբեր պատճառներ են առնում, բայց դրանից հետո ամեն մարդ, որ հավատում է, պիտի գնա և մկրտվի։ Ոմանք մեծահասակ են մկրտվում, բայց դարձյալ հաղորդ չեն լինում Քրիստոսի հետ կատարած ուխտին։ Այստեղ շատ կարևոր է եկեղեցու շրջադարձային կետը, երբ որ եկեղեցին ասում է օրհնյալ, եկյալ, անվանդյալ, այսինքն Քրիստոսը, որ եկել է, ինքը օրհնյալն է, ինքը օծվածն է, ինքը կատարյալ ամբողջական Աստծո որդին է։ Երբ որ մենք ուշադրություն դարձնենք Քրիստոսի գալու խոստումին, առաջի խոստումը մենք տեսնում ենք ծննդոց գրքի հենց սկզբում։ Աստված, երբ որ մարդիկ մեղք գործեցին և նրանց պիտի վռնդեր իր ներկայությունից, նա այդ շատ ծանր խոսքեր ասեց մարդկանց, բայց այդ խոսքերի մեջ սքանչելի օրհնություն կար։ Աստված ասում է, քո սերունդը և օձի սերունդը, Աստված
երկու անհատականություն է բերում. Կնոջ սերունդը և օձի սերունդը. Ասում է, կնոջ սերունդը պիտի օձի գլուխը ճախճախի. Չեմամ, հեջ օձ սպանել են ձեր մոտ, ահակին ինքը կենթանիամ, ամբողջ ճանը սատկում է, շարժվում է, բայց գլուխը ճախճախած է, ինքը չի կարը մնաստա։ Եվ որ ես փոքր ժամանակ գյուղ էի գնացել, ասում էին, հենց արևը մայր մտնի, խաղաղվի, այսինքն էլ տաքություն չի ունենա, չի կարա շարժվի։ Շատ հետաքրքիր է, որ երկու տարօրինակ խոստում էր, Քրիստոսը պետք է ծնվեր, կնոջից ծնվեր, օձի գլուխը ջախջախեր, մյուս կողմից մենք տեսնում ենք մի հետաքրքիր խոստում. Այս օձը իր զորությունով կամ նրա սերունդը, Սատանան իր զորությունով պիտի Քրիստոսի գարշապարը խայթեր. Հայերեն գարշապարը խայթել նշանակում է որպեսի չարաչար մահով սպաներ։ Եվ եթե դուք նեղությունների մեջ եք, եթե որևէ մեկը հիվանդություն ունի, երբ որ մեկը ծանր ֆիզիկական, նյութական պայմանների մեջ է գտնվում, պիտի հիշի, որ Քրիստոսը ամեն ինչ ուներ, տիեզերքը իր սեփականությունն էր, բայց նա մերկացավ, աչի վրա բարձացավ, ոչ մի բան չուներ։ Այս բաները մեզ պիտի հիշեցնեն, որ Քրիստոսն ասում է, ինձ հետ ինչ արեցին, ձեզ հետ նույնը պիտի կատարեն։ Եվ այդ պահից սկսած ծննդոցից, հետո գիտենք այս պատմությունը Նոյը պատմեց իր սերնդին, որ փրկվեց ջրհեղեղից, այս պատմությունը սկիզբ դրեց տարբեր տեսակի լեգենդների, պատմությունների, բայց ամենահիմնականը այն գրվեց Աստվածաշնչի մեջ որպես Աստծո կատարյալ խոսք։ Եվ հրեա ժողովուրդը շարունակ սպասում էր Հիսուսի գալստին։ Սա շատ կարևոր մի դեպք էր, որ Հիսուս պիտի գար։ Բայց ինչ գիտեին Հիսուսի մասին։ Այդքան ունեին վարդապետներ, ռաբի էին կոչվում, ունեին դպիրներ, որ Աստծո խոսքը լավ գիտեին ու պատմում էին, բայց սրան Քրիստոսի մասին գաղափար անգամ չունեին։ Այսօր եկեղեցին այդ բանին շատ կենտրոնացած է այս բանի այդ հարցում։ Եվ ուզում եմ մեր ուշադրությունն էլ հրավիրի, որ ամբողջ բոլորանվեր Աստծոն նվիրված Աստծո այդ ժողովուրդը, որը սպասում էր Քրիստոսի գալստին, ոչ մի բան չգիտեր Քրիստոսի մասին։ Եվ դժբախտությունը այն չի, որ չգիտեր, դժբախտությունն ու դժվարությունը այն են, որ չէին էլ ուզում իմանան։ Այսօր կկարդանք այդ շատ էական տեղը, իրար հետ կկարդանք։ Եվ փարիսեցիները հավաքվեցին, Հիսուսը հարցրեց նրանց ու ասաց. Քրիստոսի վրայով ինչ կարծիք ունեք, նա ում որդին է, նրան ասին Դավթի, նրանց ասեց, ապա ինչպես Դավիթը հոգով նրան տեր էր կոչում և ասում էր, տերը իմ տիրոջս ասաց, նստիր իմ աջ կողմում, մինչև քո թշնամիները ոտքերիդ պատվանդան անեմ, եթե Դավիթը նրան տեր է կոչում, ինչպես նա նրա որդին կլինի, և մեկը չէր կարողանում նրան պատասխանել։ Այն օրից հետո մեկը չէր համարձակվում նրան որևէ բան հարցնել։ Բարթույթը ինչ էր։ Բարթույթն էր, որ բոլորը գիտեին, որ Հիսուսը Դավթի որդին է լինելու։ Բայց Դավիթը սաղմոսներում ասում է, «Տերը իմ տիրոջս ասեց»։ Այսինքն իր որդին իր տերն է, իր աստվածն է, իր հավիտենական կյանքն է, իր հավիտենական հույսն է։ Հիմա Հիսուսը հարցնում ասրանք զարմացել է, չգիտեն ինչ ասել, մեր բարթույթն ինչ էր,
Բա ինչի չեն ասում Հիսուս ջան, մի հատ բացատրի։ Մի բացատրություն կար, որ Աստված պիտի հայտնվեր մարմնով, ամբողջությամբ կատարյալ Աստված, կատարյալ մարդ եւ գար ու բնակվեր մեր սրտերի մեջ։ Դրա համար երբ որ եկեղեցին այդ սկիհը բերում է, քահանան օրհնում է մեզ սկիհով, հիշում եք, եւ ասում է օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Ոչ թե այնքան մարգարեներ են Տիրոջ անունով եկել, Պողոսն էլ էր Տիրոջ անունով գնում, Պետրոսն էլ, առաքյալներն էլ, բայց ստեղ ինչ են ասում, ասում են, այս բանը, որ դուք տեսնում եք, այս գավաթը, որ մեջը գինի է, գավաթի վրա, որ Հիսուսի մարմինն է, սա մարմնացած Աստվածն է, որի անունով մենք օրհնում ենք ձեզ եւ հրավիրելու ենք, որպեսզի դուք գաք եւ Սուրբ Սեղանին մասնակցեք, ուտեք Քրիստոսի մարմինը, խմեք նրա արյունը։ Սա էական մի բան է պատարագի ընթացքի մեջ, որ ամբողջովին փոխում է պատարագի ընթացքը, որովհետև գոհաբանություններ ենք կարդում, Աստծո խոսքն ենք կարդում, տարբեր բաներ ենք աղոթքներ ենք անում, բայց հիմա մի անձի հետ մենք գործ ունենք, եւ այդ անձը Քրիստոսն է, որ պիտի անձամբ գա, մեր կյանքի մեջ բնակվի ու մեր կյանքը ինքը փոխի։ Մի մարդ իր կյանքն էր պատմում, եւ սրան ասում են, այս թշվառությունների մեջ, այսքան դժվարությունների մեջ, մարդիկ սովից են մահանում, մարդիկ հիվանդություններից են մահանում, մարդիկ հլը ոչինչ, բայց երեխաներն էլ հազարներով մահանում են, հազարներով սոված են, հազարներով այս կյանքը չտեսած մեռնում են, ոնց կարող է մարդը հավատալ Աստծո։ Շատ հետաքրքիր այդպես զարգացումներ ա գնում, բայց վերջում այս մարդը մի հետաքրքիր բան ա ասում։ Ասում ա անհնար ա մարդը մխի թարվի որևէ խոսքով։ Աստված անձամբ պիտի գա, այդ մարդու մեջ բնակվի ու իրեն սովորեցնի, թե ինչ ա այդ դժվարությունը, ինչպես է առաջացել այդ դժվարությունը, ինչպես կարող ենք մենք ավելի մոտենալ Աստծո։ Հիշում եք հոբի կյանքը, հոբը պատճառաբանություններ շատ ուներ, ասում էր, ես եղել եմ մենակացուտեմ, ես միշտ աղքատին ցուպ եմ եղել, այսինքն հենարան եմ եղել աղքատին, խեղճին, որբևարիին, բոլորին օգնել եմ։ Հոբը այս իր բարդությունների ու դժվարությունների մեջ էր, շատ ծանր փորձություններ էր, որևէ մեկը թող չասի, ես հոբի նման ծանր վիճակում եմ, այդքան երեխա ուներ, բոլորը մի օրում մահացան, թե տղաները, թե աղջիկները, այդքան ստացված կուներ, մի օրում կորցրեց, ծանր վիճակի մեջ էր։ Աստված հոբի մասին վկայում է, որ արդար էր, սուրբ էր, մաքուր էր, մի օրում ամբողջովին վերքերով պատվեց մարմինը, ինքը հարցեր էր տալի եւ լավ էր անում եւ լսում էր Աստծո պատասխանը, բայց ի՞նչն է հետաքրքիր, այդ հարցերն էլ, այդ պատասխաններն էլ հոբի սիրտը չբավարարեցին։ Հիմա ասում է, ես աչքերովս տեսա, Աստված եկավ հոբի մեջ բնակվեց, եւ այս բնակությունն էր, որ հոբի դժվարությունների, բարդությունների պատասխանն էր։ Ուրեմն մեր Աստծուն հարցնելը կարևոր բան է, Աստծո պատասխանը բոլորովին տարբեր է մարդկային պատասխանից, Աստված ինքն է գալիս, ասում է, հեսա, ես եկա։ Դրա համար պատարագի տեղը, երբ որ քահանան Հիսուսի մարմնով եւ արյունով օրհնում է ժողովուրդը, ավետարանը լավ է, ավետարանի ընթերցումները լավ են, եկեղեցին սուրբ է, եկեղեցու աղոթքները բարձրանում են առաստված մեր բոլորիս աղոթքների հետ, այսքան տեղը կանգնի, հիմա ուրիշ բան է լինում, հիմա ասում է, սա Աստծո մարմինն է, սա Քրիստոսի արյունն է, եթե խմեք,
հավիտենական կյանք պիտի ունենանք։ Մեր հարցը հետևյալն է. Ինչու այս փարիսեցիները, որ լավ մարդիկ էին, Աստծուն էին փնտրում, Աստծո խոսքը գիտեին, ոմանք գործադրում էին այս խոսքը, ինչու չեն ասում Հիսուս, չեք հասկանում, մեր միտքը տկար է, դու մեզ բացատրի, ես ինչ է։ Հիսուսը ուրիշ մի պատասխան տվեց, ասեց, դուք փրկություն չունեք, մինչև չասեք, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Սա շատ կարևոր բան է, ուրեմն մարդիկ միշտ սպասել են Աստծո հայտնությանը։ Եվ մի օր, գիտեք այդ բոլորը, բայց կամաց վերհիշենք, միգուցե մեզ օգտակար լինի, մի օր այս հրեշտակը Աստվածածնին քանի ասում է, գիտես, լուրջ բան է եղել, Տերը ինձ ուղարկել է քո մոտ, դու պիտի հղանաս և որդի պիտի ծնես, նրա անունը Հիսուս պիտի դնես։ Բայց ես բանը հայերեն թարգմանենք, ասում ես նայ, երկինքը աստղերը, ծովը ու ցամաքը ստեղծող Աստվածը գալու ամտնի ապրիկո արգանդի մեջ, մարմին պիտի առնի կատարյալ ամբողջական և լիակատար մի մարմին։ Ես չգիտեմ մենք ինչ կասեինք, բայց Աստվածածինը հետաքրքիր բանը ասում, ասում է, ես Տիրոջ աղախինն եմ, չէ ասում, ես ինչ մեծ մարդ եմ, ես աղախին եմ։ Ուրեմն նրանք, ովքեր Աստծոն հավատքով որդեգրվում են, Հիսուս Քրիստոսին հավատալով, Աստված նրանց մեծ լավություն անում, մեծ բարիք անում, Աստված գալիս է ու նրանց սրտերի մեջ բնակվում, որպեսի այդ ներկայությունից ոգևորված մարդիկ կարողանան Աստծո երեսը փնտրեն, գտնեն, ուրախանան և սկսեն Աստծո կամքը կատարել։ Ես չեմ ուզում այդպես ճառի նման լինի այս քարոզը, բայց ուզում եմ մի ուրիշ բան ասել, ինչպես ենք մենք վերաբերվում այս խոսքերին, Աստված հավատքով մեր մեղքերը ներեց, սրբեց, մաքրեց, արդարացրեց, մեզ կոչում տվեց, մենք այլևս ես ինչյան, ես ինչը չենք, հապա Աստծո զավակներ են Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Եվ ես պաշտոնը, ես կոչումը մենք գործադրում ենք ես աշխարի մեջ, թե ոչ, սա շատ կարևոր, լուրջ և կարևոր մի հարց է։ Անցած տարիներ, գիտեք, Հիսուսի աշակերտները վեր կացան և ավետարանը քարոզեցին ամբողջ աշխարով մեկ։ Սա կարևոր հարց է, որ Սուրբ Հոգի Աստվածը եկավ մարդկանց մեջ և սրանք սկսեցին ավետարանը քարոզել ամբողջ աշխարով մեկ։ Հետաքրքիրը նախնի եկեղեցու մեջ քահանան, որ հաղորդություն է տվել, ամաչել է ժողովրդին քարոզանի, կարճ քարոզներ են արել, օրինակ երբ որ դուք պատարակամատույցը բարձեք, քարոզ, փառ, քորը, որդուն և Սուրբ Հոգու, քարոզ ես է։ Ինչի չեն քարոզը, հավատացել են, որ այդտեղ ներկա է Հիսուսը և ում ինչ պետք է սովորացնել։ Հետագայում եկեղեցի սկսեցին գալ նաև մարդիկ, ովքեր սկսում էին թերահավատ էին, կասկածամիտ էին, չէին հավատում Աստծոն, գալիս էին ուղղակի ծանոթանալու Աստծո հետ, և եկեղեցի ստիպված քահանայի միջոցով կամ ուրիշ մարդկանց միջոցով քարոզների շարք դրեց, որպեսզի սրանք դաստիարակվեն, բայց շատ կարևոր մի դեպք էր։ Եվ ես դեպքի առիթով ես ուզում եմ մի դեպք հիշեմ, մեր միջնադարում մեր միաբաններից մեկը
Mir banutsan antama darnum, gangnum angeroshn asma, anar tasma, satis banere khosam, inch Hisus, inch Marmin, et kini, et hatse, inch karalni. Es asma vor sens asem, gehartsakvem vres, gekhnadas asma. Ach, bitte, dass wir am nächsten Tag sagen, wie viel Hamperik hat denn das? Wutsch, ich keine Ahnung. Hast du mir keine Längste dann gemacht, ich schucke da, ich hast du dann? Wie viel Hamperik? Mir hat er auch nicht gemacht. Es ist Marta, Gurma, Bramma. Ganz nicht gedacht. Hast du jetzt ansam im Aschkopf, dass er Jesus nicht gab, ihr Kochi Arjuna, Gott hat es nicht genommen. Was mache ich jetzt gerade, wie ist das Sagel, denn sein Bassages Gorak? Menk, Martgans Pochanak, Astazun, Arachnortenk. Menk ist Martgans Hamusumenk. Ihr Martig Chenjovas. Menk, wo die Tuldak. Menk geht Swatska, mit Roswatska, im Best Bidilini, wo Tuldak Astazun, Hoset Martus Sartihet. Hoset Martu Kiankihet, Hoset Martu Matkihet, Esor Sirene Valere Kure, Martkans Matkere Shad, Molur Watzer. Ich kann nur der Rajmat Achtkeit Echosum, Licker Martik Gaim, Kamatze Echosum, Urchalassen. Ureme Könema, Geschere Jama Hingin. Kamena Jerkar Kunel Nummer Jote, Jama Jotin Vera Genum. Չէ, ես պետք է հասկանամ, ասում եմ, Քուրիկ ջան, ես շատ վատ վիճակում եմ եղել, գնացել եմ Հիսուսի մոտ, բժշկել եմ, բայց ես մինչև հիմա չգիտեմ ոնց է բժշկել, ով գիտի ոնց է բժշկել, եւ ես բանով մի բան ուզում եմ միշտ հիշեք, Քրիստոսը որ եկավ, մեզից է սովորացնում, Աստծո արարչագործությունը այս օրը շարունակվում է. Es ist Kiraki, Bunde, ich bin es. Ohne Marte, chit es. Was ich nicht kassen, Nerva mich nicht von Nassel, aber Samuel, chit es, Mitchell, wie man chit es, Heile Nassas, Korra. Wieder Kirk ich von Nassel, ist es. Bett Guirin. Was bin ich es, so ein Kesane? Chiasse, wenn mir ein Budgat und Jerusalem um Arsch hatte. Իրա դարդը, ցավը, նեղությունը, բերում այս Հիսուսի ոտքերի առաջ, ասում եմ ես ուզում եմ տեսնեմ։ Հիսուսը, երբ որ նրան բժշկեց, մեզ մի բան ասում, սա է ասում, ես նույն Աստվածն եմ, որ երկինքը ու երկիրը ստեղծեցի, հիմա էլ ստեղծագործությունը շարունակում եմ։ Ունակ, մենք հավատում ենք, որ մկրտությունը, այսինքն ինչ ենք հավատում, մեր աչքով ենք տեսել, թե հարյուրավոր մարդիկ ոնց են փոխվում մկրտվելուց հետո, չէ՞, ինչ անում, նորմալ է ծնվում, Հիսուսը մեզ քաղաքավարի ուրիշ բան ասում, ասում է, արարչագործությունը շարունակվում է, ես նոր մարդ եմ ստեղծում, մարդիկ մեծանում են, Եթե փոքր ժամանակ են մկրտվել, այս մարդիկ անաստված են դառնում, միգուցե սխալ դաստիարակությունից, ծնողների անփութությունից եւ տարբեր պատճառներ կան։ Իր անձնակենտրոնությունից, որ իր եսը, ես գիտեք ով եմ, ես ամեն ինչ կարամ անեմ, դու ոչ մի բան չես անի։ Աստված ասում է, դու ով ես, եթե քո պինչը բռնեմ, կմեռնես։ Ինչ ես երևակայում։ Եվ մենք տեսնում ենք, որ անարչագործությունը շարունակվում է, եւ այդ շարունակողը Քրիստոսն է։ Մկրտությունից մի դեպք պատմեմ, որ չմոռանաք։ Մկրտելուց առաջ քահանան մի քանի կաթիլ մեռուն է լցնում ջրի մեջ եւ երգում է Սուրբ Հոգու գալստյան երգը։
Arakelu Achavnin, Arakets Surpokin Astvats, Jev Et Surpokin Ervo Scharschavest, Jereri Vrajov, Jev Jereri Gyank Hanetzin. Esor, Es Jereris, Nor Martatsam Velu, Christos, Christosov Norokvoch Meke, Christosi Parke, Iramej Unetzov Meke. Ես քարոզներից հետո անցան տասնամյակներ եւ հիմա Պողոս Առաքյալը նամակը գրում Կողոսացիս եկեղեցուն։ Շատ հետաքրքիր մի հատ նամակա։ Ես նամակի էությունը ինչա։ Ասում է զգուշ մնացեք։ Մարդիկ են գալու որ փիլիսոփայությունով բանով ձեզ պրոստնելու են, խաբելու են։ Ձեզ որպեսի կործանում տանեն։ Կարթա, զգուշացեք, չլինի թե մեկը ձեզ գերի դարձնի փիլիսոփայությունով ու փուչ խաբեությունով, որ մարդկանց ավանդության պես է, աշխարհի սկզբունքների պես, ոչ թե Քրիստոսի վարդապետության պես։ Բայց դրանից առաջ էլ Աստված մեզ պատվեր էր տվել, մի սիրեք աշխարհը, հիշում եք։ Տեսեք, աշխարից վերցրած փիլիսոփայությունը, էսի շատ վտանգավոր բան է։ Եվ փուչ խաբեությունով։ Որովհետև Քրիստոսի մեջ է բնակվում աստվածության բոլոր լեցունությունը։ Ուրեմն, ոչ թե Քրիստոսը մի քիչ ներքևի աստված է, ամբողջ աստվածության լեցունությունը բնակվում էր Քրիստոսի մեջ։ Սա մենք հասկացանք, սա այս կիրակի բուխ խորհուրդն է, բայց հետո ինչ ասում մեզ վերաբերվող մասը։ Եվ դուք էլ աստվածության բոլոր լեցունությունով լցված եք։ Ուրեմն ես հիվանդ, պիցա տարիքով մեծահասակ մի հատ մարդ եմ, Աստված ինձ ու քեզ ուրիշ մի հատ բան գաղտնիք է բացում, դուք ասում ա Աստծո ամբողջ լեցունությունով լցված մեկն եք, ուրիշ մի տեղ էլ Աստված մեզ սովորեցնում ասում ա դուք իմ դեսպաններն եք։ Ես մի անգամ եմ դեսպան որպես գնացե, մարդիկ ասեցին, ախպեր, մենք քո շորերը չենք կարա քննադատենք, բայց այդ շորերով չես կարա մատնես, որտեղ դու մեծ երկրի դեսպան ես, մեծ երկրի մոտ ես մտնում ներկայացուցիչի, շորերը ցես թողնես, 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 ես շորերս փոխեցի, մազերիս ձևը փոխեցի, ես կոմենքով գնացի, ասին լավ է, հիմա կարաս գնաս, դու չես կարա ոնց ուզես գնաս։ Շատ կարևոր հարց է մեր բոլորի համար, ուրեմն մենք թագավորների ներկայացուցիչներն ենք այս աշխարհի մեջ, մենք չենք կարա ոնց ուզենք այդպես ապրենք, մենք դի հանդարտ, խաղաղ, վայելուչ կանգնենք որպես Աստծո ներկայացուցիչներ այս աշխարհի մեջ, եւ մեր հավատալիքը, իմանալիքը, գիտելիքը հետեւյալն է. Ես Քրիստոսով լցված եմ, աստվածության ամբողջ լեցունությունը կա Քրիստոսի մեջ, ես էլ նրանով լիքն եմ, լի եմ, առատ եմ, ամբողջական ու կատարյալ եմ, Տերը այսպես հավատալու մեզ շնորհ պարգևի։ Ես Տաթևացին շատ հետաքրքիր բան ասում, ասում է ինչա, մտածում եք Սատանան հիմար էր, որ Հիսուսին տարավ փորձության։ Գիտեք ասում ա խիա տարե, որտեղ նրա մարդեգությունը կատարյալ էր։ Սատանան տեսավ, Հիսուսը ծնվեց, Հիսուսը գնաց թրպատվեց, արյուն թափվեց, հիմա էլ եկել ա 30 տարեկան, մկրտվում ա, օհո, էսով այ մարդ եկել ա մկրտվում ա, տարավ փորձելու, ինչի համար, որտեղ նրա մարդեգությունը կատարյալ էր, թերի չէր, որնակ մարդկա ասում է Հիսուսը ոչ մի բան չէր ուտում, այ մարդ կատարյալ մարդ է եղել, կերել էլ է, խմել էլ է,
հələ քննադատում էին, չէ՞, հիշում եք, ասում ա մեղավորների հետ ա ուտում խմում եւ այլն, լացում ա, քո ինչ լացելու բանն ասում են, դու աստված էլ ես բախես լացում, այսինքն միշտ մարդիկ վրան մահանա են մանգալի, Հիսուսը ամբողջությամբ կատարելությամբ մարդ էր, ամբողջությամբ կատարելությամբ աստված, դրա այդ տեսանկյունից ա, որ աստվածամոր արգանդը դարձավ դիեզերքի կենտրոն, օրինակ երբեմն այնքան մազալու բաներ են անում, մարդիկ ասում են եկեղեցականները դմբո են եղել, մտածել են երկիրն աշխարհի կենտրոնը, տենց բան չեն մտածել, այսի հոգևոր հարց ա եղել, այո, երկիրը աշխարհի դիեզերքի կենտրոնն ա, որովհետև Երուսաղեմում, Ասիայում, Աֆրիկայում Հիսուսը ման եկավ ոտքով, իրա ոտքերը դրեց Եգիպտոսի երկրի մեջ, Հորդանանի երկրի մեջ եւ Երուսաղեմի, հա, Պաղեստինի մեջ։ Չի եկել Հայաստան։ Հայաստանը իջել է, մի րոպե, իջած, չէ՞, իջած։ Բայց մարմնով չի եկել։ Եվ այս բաները շատ մարդիկ խառնում են իրար, քննադատում են, մենք էլ լսում ենք, ասում ենք, լավ մարդ է, էլի թող, ախմախ, ամբախ, ամբախ դուստը թողի գնա այդ հեռուստացույցից, այս մեր մտածողությունը կոտի փոխվի, մենք նոր մարդիկ ենք, նոր որակի բաներ պիտի խոսենք, ասենք, եվ այդ ասասները շատ զգուշ պիտի լինենք, որ խորհրդակցենք մեր սրտի մեջ բնակվող Աստծո հետ, բայց հետաքրքիր մի այս Գալաստյան կիրակի մեջ մի նյութ էլ կա, երբ որ Հիսուսը համբարձվեց, բոլորը ապշահար Հիսուսին էին նայել. Սրեշտակներն ասում են, այդ խիկը տեն շատ զարմացել, գիտես կեն զարմացել, իրանց հետ էր, չէ, չէին պատկերացնում էլի, որ Աստվածը հայտնված. Եթե դու իմանաս այս Աստվածը, ինչ ուզի կարա անի, կարա գնա, կարա գա, կարա ինչ գիտես անի, կամ չգիտես. Ասեց ես Հիսուսը, որ տեսնում եք այսպես երկինք գնալուց, նույն ձևով, այսինքն փառավոր մարմնով գալու է, մեր եկեղեցու դավանանքն էլ ես է, հիշում եք, գալոց է նովին մարմնովը և հոր փառքով և դատելու է կենդանիներին, ողջերին ու մեռելներին և հաստատելու է համիտենական և անանց մի թագավորություն, ուրեմն Հիսուսը նորից գալու է, այս անգամ գալու է փառքով, հրեշտակների փառքով, հրեշտակների ուղեկցությամբ, աստվածային իր փառքով է գալու եւ այս աշխարհի բոլոր անհարթություններին լուծումներ է տալու. Շատ նշաններ կան, որ այսօր աշխարհում կատարվում են, որ Հիսուսի գալուստը մոտ է, Հիսուսի գալուստը մոտ, որ կարդում ենք 2000 տարի առաջ առաքյալները քարոզում են, Հիսուսի գալուստը մոտ է, բայց ինչ էին անում, ոմանք աշխատանքը թողել էին, ասում են Հիսուսը գալու է, ելքենք աշխատում, չաշխատենք, Հիսուս առաքյալը ասում ա սխալը, ուրեմն վերջին ժամանակները սկսել ա Հիսուսի համբարձվելուց հետո կամ Սուրբ Հոգու էջքից Պենտեկոստեից հետո մինչև հիմա կոչվում ա վերջին ժամանակներ, բայց որոշ բաներ կա, որ մեր մեջ կատարվել են, օրինակ մենք երբեմն մենք ասում ենք, օ հայ ժողովուրդը տանջված ժողովուրդը էս այն, լավ ենք անում, որ ասում ենք, բայց մենք էլ փոխանակ պատմականորեն քննենք մեր սխալները, մեղքերն ու հանցանքները, որպեսզի շտկվենք, մենք լոզունգների նման բաներ ենք ասում, բայց հիմա նայեք հրեաներին, 69 թվին Տիտոս զորավարը, որ հետագայում կայսր դարձավ, եկավ Երուսաղեմ, հիշում եք Հիսուսն ասեց, վայ քեզ Երուսաղեմ, քարը քարի վրա պիտի չմնա, եվ ես զորավարը, որ հռոմեացի եկավ Երուսաղեմ, 1,200,000 հրեա սպանեց, մի օրում, մի քանի օրում ա կոտորը սպանե, մեր եղերնը 1.5 միլիոն են հայերը սպանվել, բայց սպանվել են բավական մոտ 2 տարվա ընթացքում, որտեղ մեծ մասին
Axorilov, Anapatnere Kshilovels Pane. Wie kann ich Tari Heto, Hazar, Haul hier Resultavin, Jesus sitzt an der Tiz, Murish Zoravarekav, Jerusalem ist Schirjakai Kegoch, Bullur, Herianerin, Kotorets. Gidek, wie kann ich Tari Arracha, Faschismus Jamanak, Hazar, Herr Karasun Tavakanin, ihr Faschistakan Diktatur ans Gesetz, Anma Mozart, Jotanas und Hink Tari Arracha, Hitler Heidnavets, Ասեց, եթե հրյաներին չկոտորեմ, շատ սխալ կանեմ, 7 միլիոն հրյա կոտորեց, մեծ մասին վառեց վառարաններում։ Ուրեմն մեր հաշվորդներով պաշտոնապես այդ ժողովուրդը շատ մեծ կորուստներ կրե։ Բայց մի հետաքրքիր բան կար։ Որ 1948 թվականի նոյեմբերին Անգլիան հաստատեց Պաղեստինում հրեական մանդատ և հրեական պետությունը սկիզբ դրեց։ Ինչու՞ էր սա հայտնի Հիսուսի երկրորդ գալստի համար։ Որտեղ Հիսուսի երկրորդ գալստից առաջ թզենին հրեաները, Եվ մնացած երկրները պիտի ծաղկեին, սա շատ ամենամեծ նշանն էր, որ Հիսուսի գալը պիտի մոտ է, միշտ էր մոտ է եղել, օրինակ 1000 կամ 100 կամ 200 թվին Հիսուսի գալը մոտ է եղել, որտեղ կամ Հիսուսն է պիտի գար, կամ էլ մարդիկ պիտի գնային Հիսուսի մոտ, 70-80 տարի ապրելուց հետո քրիստոնյաները սուսուփուս ննջում էին կամ սպանվում էին և գնում էին տեղափոխվում էին Հիսուսի մոտ։ Բայց այս տիեզերական երևույթը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո համարյա գրեթե բոլոր ազգերը ազատությունը ստացան, այս էլ մնացած ծառերի ծաղկելն էր։ Ամենաբարդը մեր ճակատագիրը կամ մեր վիճակը եղավ։ Երբ որ մենք դարձեինք եկել, երբ որ կարդում ենք Եսայի մարգարեն, ասում էր այդ պետությունը, այդ դիվայն զորությունը պտի իշխի 70 տարի հետո, որից հետո պտի առանց ձեռքի կործանվի։ Մենք ասում ենք դա սովետական միությունն է։ Այսօր մեր ժողովուրդը փոխանակ փառք տար էս ազատության համար և վեր կենար իր ազատությունը ինքը կերտեր, ինքը թույլ տվեց, լիքը ուժեր եկան, ինչ ուզին մեր հետ արեցին։ Մենք այսօր Երանի ենք տալի Սովետի երկիրը, որ աշխարհի ամենահետամնաց անշնորհք երկիրն էր, անաստված երկիրը, նույնիսկ քրիստոնյաների մեծ մասը Երանի են տալի այդ օրերը, սրանից սարսափելի բան չկա։ Հիշենք Իսրայելը, երբ որ Եգիպտոսի գերությունից դուրս եկավ, մարդիկ հանդիպեցին նեղությունների, ահ, ասում էին Եգիպտոսի սոխն ու սխտորը, նրանք մոռացել էին ընդեի տանջանքները, մոռացել էին այդ տառապանքները և հիշում էին միայն սոխը ու սխտորը, որ առատությամբ տալիս էին, որպեսի չմահանան, որպեսի վարակը չտարածվի շատ, և կարողանան ստրուկի կյանքով ապրեն։ Սաղմոսների մեջ նրանք երկելով հիշում էին մտրակները, որ իրանց խապում էին և ուսերի վրա ճեղքեր էին բացում։ Մենք սիրելի եղբայրներ և քույրեր, շատ զգուշ մնանք մեր խոսքերի մեջ, ավելորդ բառեր չասենք, որ վիրավորենք Աստծո սիրտը։ Հիշում եք Աստված ինչքան էր ջղայնանում հրեաների վրա, երբ որ Եգիպտոսից դուրս գալուց Եգիպտոսի սոխ ու սխտորն էին երգում։ Մի օր Մովսեսին ասեց, հլը հեռու գնա, այս ժողովրդին բնաջնջեմ, կթողեմ մենակ քեզ, իդքան Աստված բարկացած էր, սիրող Աստված, ողորմած Աստվածը շատ նեղված էր իր ժողովրդի, իր գառնուկի արյունով փրկված իր ժողովրդի անիմաստ անկենթան խոսքերից ու անիմաստ վարքից։
Տերամես ես գալստյան կիրակի խորհրդով ուղիղ քայլելու շիտակ ընթանալու մեր կյանքը այնպես դասավորենք միշտ մտածելով միշտ հավատալով որ Քրիստոսը ունի աստվածության ամբողջ լեցունությունը եւ մենք նրանով լցված ենք Տերը այսպես մեզ իմաստությամբ քայլելու շնորհք պարգևի մի կոչ եմ անեմ ու ավարտեմ Ուրեմն հիմա հիշում եք այդ օրը, որ առաքյալներն ասին, այս ժողովրդին արձակի թողնան իր անստաները, հոգնած են, սոված են, բան։ Հիսուսն ասեց, բա որ ճանապարհին ուշաթափվեն եւ այլն։ Դուք ասում եք հիմա իրանց հաց տվեք, հիշում եք։ Ճիշտ է խորհրդով, եկեղեցու վարակույրը բացվում է այկող կիրակի, հա։ Ինչ է կոչում, ծաղկազարդ։ Ասում է, ովքեր ուշագնաց են ըլնում Հիսուսի համար եւ չեն կարող դիմանալ, այդ օրը կարան հաղորդություն վերցնել։ Տեսեք մեր եկեղեցին ինչքան պահքը ինչ ազատ էր պահում։ Ասում էր, ինչ ուզում եք գերեք, ինչ ուզում եք արգելք դրեք դուք ձեր բգին, հա։ Բայց մեղքից զգուշացեք, ձեր չար սովորություններից հեռու մնացեք, ձեր բնավորության գծերը շտկեք։ Բայց ավակ շաբաթը, որտեղ երկու մեծ իրադարձություն է կատարվում, մեկը հաղորդության խորհրդի հաստատումն է ավակ հինգշաբթի, եւ մյուսը շատ կարեւոր մի դեպքը Քրիստոսի մահը եւ երրորդ օր հետո հառությունը։ Մենք այս երկու անգամն էլ պիտի սուրբ հաղորդությամբ միանանք Տիրոջը եւ իրա փառավորենք։ Եկեղեցին այս անգամ ասում է, եթե հնարավորություն ունեք, պահքին մի քիչ լուրջ ուշադրություն դարձրեք։ Տերը Թոմես շտկվելու, աղոթքով շտկվելու, աղոթքի մեջ հարատևորեն շտկվելու ողորմություն ու շնոր կանի, որպեսզի մեր խոսքերով, մեր գործով, մեր ընթացքով կարողանանք փառավորել հորը, որ երկնքում է, օրդնյան լինի։